Փետրվարի 12-ին բումբարե կենթանով սկսվել է մեծ պահքը, որը տևում է 48 օր։ Այս շրջանում օգտագործվում է բացառապես բուսական ծագում ունեցող ծննդամթերք։ Հերոսուհիս արցախցի Լենա Մաթևոսյանը բոլոր քաղցրագերների և հատկապես պահքի շրջանում գտնվող մարդկանց համար առաջարկում է առանց հավելումների շաքարի ու բացառապես բուսական ծագման կոնֆետներ։ Արևեկ կոնֆետների պատրաստման համար օգտագործվում են չրեր, մրգային չիպսեր, ընդեղեն։ Կոնֆետները նախատեսված են բոլորի համար, հատկապես բուսակերների, դիաբետիկ համար։ Արդեն 3 տարի է Լենան բուսակեր է և կարևորում է ընդհանուր սննդակարգի մեջ գազավորված ճարպերով և հավելումներով ուտելիքների ու ըմպելիքների բացառումը։ Ուսումնասիրելով շուկան նկատել է, որ բուսակերների համար նպատակահարմար սննդակարգ չկա, հատկապես երեխաների համար, որոնք այդքան շատ են սիրում քաղցրավենիք։ Կարևորում եմ, որ հատկապես երեխաները ունենան քաղցրավենիքի այլընտրանքային տարբերակ, այս կոնֆետները, արևե կոնֆետները վեգան են, այսինքն առանց քիմիական հավելումների, առանց կենդանական ծագում ունեցող մթերքմների, առանց շաքարի, գլյուտենի, լակտոզայի, առանց ներկանյութերի։ Կոնֆետների գույները ստանում եմ ինքս տնային պայմաններում մրգային չիպսերից։ Լենան մասնագիտությամբ դերասանուհի է, 7 տարի աշխատել է Ստեփանակերտի դրամատիկական թատրոնում։ 2020 թվականի հոկտեմբերի 21-ին Հադրութում զոհվել է հարազատ եղբայրը, իսկ ամուսինը 2 անգամ վիրավորվել է ու այժմ երկրորդ կարգի հաշմանդամ է։ Պատերազմը տակնու վրա արեց բոլորիս կյանքը, ընտանիքս ունեցավ կորուստ, հարազատ եղբայրս 20 տարեկան զոհվեց Հադրութում, իսկ ամուսինս 2 անգամ վիրավորվել է, առաջին անգամ Ջաբրայելում դիպուկահարի կրակոցից է վիրավորվել, հետո Երևանում, որ 10 օր բուժում ստանալուց հետո հետ գնացել է դիրքեր, ու երկրորդ անգամ ականի պայթյունից Մարտունիում է վիրավորվել, ստացել ձախաչքի կուրացում ու ոտքի անդամահատում են արել։ Բայց անկախ այդ ամեն ինչից, պատերազմից, թվում էր, թե պատերազմից հետո մենք այն կարգավիճակում ենք, որ կյանքում էլ այդքան նման հարվածներ չենք ստանա, բայց մենք սխալվում էինք, որովհետև բլոկադայից հետո եկած հարվածը ավելի ցավոտ էր, պարզվում է։ Իրականությունից կտրվելու համար Լենան սկսում է զբաղվել յոգայով ու առողջ սննդակարգով սնվել, իսկ բուսական ծագման կոնֆետներ ստեղծելու գաղափարը երիտասարդ դերասանուհու մտքում միշտ կար։ Միտքը կյանքի կոչեց Հայաստանում, երբ պետք էր օգնել ամուսնուն կենցաղային խնդիրները լուծելու համար, եւ այս ամենը փոքրիկ կատալեայի հետ։ Դեռ բլոկադայի ընթացքում մտածում էի, որ պետքա ունենամ ինչ-որ սեփական արտադրանք ու շատ կենտրոնացած էի չրերի ու չիպսերի արտադրանքի վրա, հետո թեյերի, զուգահեռ նաև կոնֆետների, բայց այդպես չէի մտածում, որ կոնֆետներից կսկսեմ։ Հետո, երբ եկանք էստեղ, մտածեցի, որ պետք է աշխատեմ, բայց երեխաս փոքր է ու որոշեցի, որ դա այդ աշխատանքը պետք է լինի տնից ու որոշեցի իրագործեմ այդ պլանս։ Շուկան ուսումնասիրելուց հետո հասկացա, որ շատ են թեյեր, չրեր, չիպսեր արտադրողները, այդպես որոշեցի կոնֆետներից սկսեմ, թեկուզ հետո պլանավորում եմ նաև թեյերի, չիպսերի արտադրանք, պաստեղների արտադրանք։ Շատերն են հետաքրքրվում կոնֆետների հումքի բաղադրության, պահպանման ժամկետի եւ այլ նրբություններով։ Երբեմն մարդիկ հարցնում են, այս բոլորը նույն բաղադրություն ունեն, տարբեր գույների են, բայց չէ, բոլորը նույն բաղադրությունը չունեն, կան չրային, կա որ շոկոլադային, բայց քերոբից ու արմավից պատրաստված, կա ընդեղենային, կա հատիկեղենային, կունջուտից, կտավատից, կոկոսի չիրից, չիպսից, կոկոս ալյուրից, օգտագործում են միայն կոկոսի ալյուր, քաղցրը ապահովում է գետնախնձորի օշարակը ու արմավը, ու բնական չրերը, չեմ օգտագործում նույնիսկ մեղր, որպեսզի հարմար ընտրանք լինի նաև վեգանների համար, ովքեր կենդանական ծագում ունեցող ոչ մի մթերք չեն օգտագործում։ Բրենդի արևե անվանումն էլ պատահական չէ ընտրված։ Այն հարցին, թե ինչու է ընտրել այդ անվանումը, պատասխանում է։ Ինչու արևե, որովհետև մրգերը համարվում են արևային ուտելիք։ Իմ ուսուցիչները այդ ժամանակ ինձ ասել, որ ցերեկային ժամերին 3 մրգերը արևային են, իսկ բանջարեղենները լուսնային։ Ու քանի որ մրգերը իրենց քաղցրությունը, չրերը ստանում են արևից, այդպես մտածեցի, որ ես շաքարը փոխարինում եմ արևով, ու իմ կոնֆետների քաղցրությունը ապահովում է արևը, որովհետև իր արևը արդեն իրեն պատրաստում է, իր էներգիան փոխանցում է, իրեն արդեն քաղցրացնում է, ու այդպես մտածեցի արևը։ Լենան նպատակ ունի, էլ ավելի ճանաչելի դարձնել իր ապրանքանիշն ու արտադրանքը հասանելի դարձնել արտասահմանում։ Այժմ իր արտադրանքը ներկայացնում է Facebook-յան և Instagram-յան հարթակներում։
Աննա Գրիգորյան, Արմեն Սերոբյան, Երկիրն Այսօր։